Ամերիկացի միլիարդատեր Սթեն Քրոնքին դառնում է Լոնդոնի Արսենալ ֆուտբոլային ակումբի միակ սեփականատերը։ Մինչ այդ Քրոնքին են արդեն պատկանում Դենվեր Նագետս բասկետբոլային ակումբը և Լոս Անջելես Ռամս ամերիկյան ֆուտբոլային թիմը։ 2007 թվականից նա զուգահեռաբար մեծացրել է Արսենալի իր բաժնե մասը, հասցնելով 67%-ի։ Financial Times-ի տվյալներով ռուսաստանցի օլիգարխ Ալիշեր Ուսմանովը ի վերջո որոշել է վաճառել իր բաժնե մասը, որը կազմում է ընդհանուրի 30%-ը։ Այս գործարքը, ինչպես նշում է մամուլը, պետք է վերջ դնի Արսենալի բաժնե տոմսերի շուրջ տարիներ շարունակվող վեճին։ Ուզբեկական ծագմամբ ռուսաստանցի մեծահարուստ Ալիշեր Ուսմանովը, ով համարվում է Մեծ Բրիտանիայի ամենահարուստ բնակիչներից մեկը, ավելի քան $14 միլիարդ կարողությամբ առաջին անգամ Արսենալի բաժնե տոմս է ձեռք բերել 2007 թվականին, սակայն ավելի քան 10 տարվա ընթացքում նրան այդպես էլ չի հաջողվել մաս կազմել տնօրենների խորհրդին։ Գործարքը բազմիցս քննադատել է լոնդոնյան ակումբի ֆինանսական քաղաքականությունը, պնդելով, որ թիմում արվող ներդրումները բավարար չեն։ Չնայած Արսենալը համարվում է առաջատար ակումբ, այդուհանդերձ վերջին տարիներին թիմը ընդամենը 3 անգամ է հաղթել Անգլիայի առաջնությունում, իսկ եվրոպական ակումբային մրցաշարերում հիմնականում անհաջող էր հանդես գալիս։ Անցած մրցաշրջանը նույնպես հաջող չէր Արսենալի համար, որտեղ խաղում է նաև Հայաստանի հավաքականի ավակ Հենրիխ Մխիթարյանը։ Զինագործներին կրկին չհաջողվեց վերադառնալ համաշխարհային ֆուտբոլի գլխավոր ակումբային մրցաշար։ Ինչպես նկատում են մարզական մեկնաբանները Սթեն Քրոնքին, Արսենալի վերահսկիչ փաթեթը ձեռք է բերում ակումբի համար շրջադարձային ժամանակահատվածում։ Այս տարվա ապրիլին 68-ամյա Արսեն Վենգերը լքեց թիմի գլխավոր մարզչի պաշտոնը, որը զբաղեցրել է 22 տարի անընդմեջ։ Նրան փոխարինելու եկավ իսպանացի Ունայ Էմերին, ումից թիմի սեփականատերն ու երկրպագունները բեկումնային արդյունքներ են ակնկալում, ինչպիսիք օրինակ ապահովեց Յուրգեն Կլոպը Լիվերպուլի գլխավոր մարզչի պաշտոնում։ Ռուսաստանցի գործարարների բրիտանական ակտիվները ուշադրության կենտրոնում հայտնվեցին գարնանը, երբ բրիտանական խորհրդարանը հրապարակեց ռուսական կեղտոտ փողերի մասին զեկույցը։ Միացյալ Թագավորության իշխանությունները հայտարարեցին, որ մտադիր են ակտիվացնել փողերի լվացման դեմ պայքարը և ուժեղացնել վերահսկողությունը Կրեմլի հետ կապեր ունեցող ընկերությունների նկատմամբ։